Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Մինչև հարցերին անցնել, ուզում եմ մի կարևոր հարցի անդրադառնալ։ Խոսքը վերաբերում է ԱՄՆ փոխնախագահի նախորդ շաբաթ ռեգիոն կատարած այցի եւ դրա ուղղություններից մեկին, որովհետեւ այդ թեմայով առիթ է եղել, խոսել ենք դրա տարբեր շերտերի հետ կապված, բայց մի հարց ուզում եմ անդրադառնալ, հատկապես հաշվի առնելով, որ թեմայի շարունակականությունը, որ այստեղ քննարկումների բավականին լայն առարկա դարձավ, նաև որոշակի անդրադարձ եղավ Բաքվում։ Խոսքը առաջնահերթին վերաբերում է Բաքվի բանտերում գտնվող գերիների, ռազմագերիների հետ կապված խնդրին։ Գիտեք, սրա հետ կապված որոշակի լավատեսություն կար հասարակության, նաև քաղաքական որոշակի շրջանակներում ձևավորված առ այն, որ թեման այս համատեքստում կարող է ոչ միայն քննարկվել, այլ նաև այս հարցում որոշակի դրական նաև սպասումները արդարանալ, բայց Ադրբեջանի նախագահի հայտարարությունը ԱՄՆ փոխնախագահի հետ հանդիպումից հետո շատ ավելի հարցեր առաջացրեց, քան ավելի շատ կարելի էր խոսել հնարավոր դրա հանգուցալուծման մասին։ Մասնավորապես Ադրբեջանի նախագահի այն հայտարարությունը, թե այդ թեմայով անդրադարձ եղել է եւ Ադրբեջանը ներկայացրել է իր դիրքորոշումը եւ վերջ, սա մեծ առումով երկու բանի մասին կարող է խոսել։ Ա, կամ այս թեման չի եղել լուրջ քննարկումների առարկա եւ ԱՄՆ փոխնախագահ ուղղակի զուտ ֆորմալ առումով թեման բարձրաձայնել է, հաշվի առնելով Հայաստանում առկա տրամադրությունները, Բ, կա որոշակի պայմանավորվածություն կամ եղել է որոշակի պայմանավորվածություն տարբեր պաշտոնյաների միջև, որպեսզի այս թեման խնամքով շրջանցվի, որովհետև Ալիևի հայտարարությունները որոշակի առումով զարմանալ էին այն տեսանկյունից, որ Ադրբեջանի ղեկավարը ըստ էության ցույց տվեց, որ այդ թեման ըստ էության առաջնային քննարկման առարկա չի եղել, որովհետև հենց այնպես շրջանցել կամ փակել թեման ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյայի հետ հարաբերությունների ֆոնին, որպես այդպեսին չի կարող լինել։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ սա եւս մեկ արձանագրումն էր նաև այն բանին, որ Հայաստանի իշխանությունների համար սա առաջնային օրակարգային հարց չի եղել, թեև կարող է որևէ ձևով արծարծված լինել։ Ընդհանուր Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացում սա որևէ իրենից հրատապություն ներկայացնող թեմա չի եղել եւ մեծ առումով դրա վրա կենտրոնացում չի եղել, եւ ըստ այդմ սա գալիս է լրացնելու բոլոր այն դրույթների շարքը, որը ըստ էության ցույց է տալիս, որ Ադրբեջանը իր համար կարևոր հարցերը անընդհատ բերում եւ դրա մասով լուծումներ է ստանում, իսկ ինչ վերաբերում է Հայաստանի համար կարևորություն ներկայացնող դրույթներին, դրանց մասով առանձնապես բովանդակային քննարկումներ տեղի չեն ունենում։ Ես ուզում եմ նաև հիշեցնել, որ թեև հնչող չակերտավոր լավատեսական այս ֆոնին Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում շարունակում է ոչ միայն գերիների եւ ռազմագերիների հարցը օդում կախված լինել, այլ ադրբեջանական զորքերի մխրճվածությունը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներում, որոնք ոչ միայն Ադրբեջանի համար, ինչը բնական է, այլ նաև Հայաստանի իշխանությունների համար որևէ առաջնահերթություն չեն ստանում։ Հավաստիացումները, որ այս թեման քննարկվում է դելիմիտացիա, դեմարկացիայի շրջանակներում, նույնիսկ իշխանությունն է այս մասին խոսում, որ թեման կարճ հանգուցալուծում չունի, սա բավականին ծանր եւ բարդ ժամանակահատվածում քննարկումների նյութ է եւ սա չի կարող կարճաժամկետ կտրվածքում բերել իրերի որևէ փոփոխության։ Դեռ չեմ խոսում այն մասին, որ բոլոր այն ուղղություններում, որտեղ Ադրբեջանը մխրճված է Հայաստանի Հանրապետության տարածքում, այդ ուղղություններով Ադրբեջանը նաև ամրաշինական, որոշակի առումով նաև ընդլայնողական քաղաքականություն է վարում եւ փաստերի այդ իրողությունը ըստ էության այնքան էլ ցույց չի տալիս, որ Ադրբեջանը որևէ հակվածություն ունի այդ հարցը որևէ փուլում քննարկումների առարկա դարձնել, առավել եւս դուրս գալ այն հատվածներից, որը այս պահին օկուպացված է։